Արևցես, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերին ուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Գեսարի այսօր Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվոյ մեջ տեղի ունեցավ միջինքի արարողություն։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանի հայտարարությունը. Ճանաչենք Արեմադյան Հայաստանը։ Ադրբեջանն ու Թուրքիան չեն թատրելու ոչ մեկ բան, բացի ուժ։ Ուշկին Քամին ախարկալակի մեջ վնասներ պատճառած է։ Մեկնարկած է հայ կոմպոզիտորական արվեստի 13-րդ փառատոնը։ Արեմադյան Հայաստանի Գեսարի այ մեջ հայերու գառուցած Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո մեջ տեղի ունեցած է միջինքի ձես։ Պատարագին ներգաղթված է Գեսարի այ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայկական եկեղեցվո վարչության Ադենաբեդ Զադիկ Թոքերը, դնորեններու խորհրդի անդամները եւ Սագավաթիվ Մարտիկ հայկական եկեղեցիներու առաջնորդ Ավետիս Թաբասյանի գլխավորությամբ։ Զադիկ Թոքերի խոսքով այս ձեսը Զադիկի 7 չափթվան բակի ձես է, որը մենք անվանած ենք միջինք։ Այն գգրգնվի ամեն դարի։ Սովորաբար ամեն դարի Կոստանդնուպոլիս են բազմաթիվ մարդիկ կուքան։ Հայ համայնքը հավադարիմ է մեծ բաքին, որը կրոնական բարդաթիր պայմաններու ցանգին մեջ է։ Այն ժամանակ կգադարվին հադուկ արարողագարքեր։ Միջինքը դեղի գունենա միջինը 40-որ դևողությամբ մեծ բաքի ուղիղ գեսին։ Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Փարուխ Գյուղադրբեջանական զինուժի ներխուժումը Ադրբեջանի հանցավոր պետական քաղաքականության ուղագի դրամապանական շարունակությունն է, այս մասին հայտարարություն տարածած է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Քրիստինե Գրիգորյանը։ Միջազգային իրավունքի բոլոր հանրաճանաչ նորմերը խախտող այս վարկակիցը կշարունակվի շաբաթներ եւ ամիսներ Արցախի բնակչության ջնշման եւ ահապեկման գործողություններով։ Այս ներխուժումը եւս մեկ վկայությունն է այն փաստի, որ շաբաթներ դեպոխ հրամորդի եւ միսկյուղերու խաղաղ բնակչության թիրախավորումը չի հասավ իր ցանկալի արդյունքին, մարդիկ չլքեցին իրենց փնորանը։ Արցախի մեջ մարդու իրավունքներու խախտումներ արձանագրելու վերաբերյալ միջազգային հանրության անհարմար լրությունը առայժմ չի ուղեկցվի իրավիճակը շտկելուն ուղված իրական գործողություններով։ Խիստորեն գտադաբարդեմ ադրբեջանական հանցավոր վարկակիցը եւ գոչկուղեմ մարդու իրավունքներու մանդատ ունեցող գազմագերբություններուն եւ թերագադարներուն կորձել, թաթարեցնել Արցախի բնակչության թեմ ուղված ցեղասպան այս քաղաքականությունը, նշված է հայտարարության մեջ։ Զեյթուն, Ուլնիա քաղաք, Արեմադյան Հայաստանի լեռնային գիլիկյո դժվարամաչելի լեռնոտ տեղանքի մեջ։ Մինչև Համիդյան գոդորածները Զեյթունը մնաց ինքնավար շրջան, շրջակայքին գան օկտագար հանածոներ եւ հանքային ջուրեր։ Ենթադրվի, որ Զեյթուն անունը ստացած է Զեյթուն Փարեն, իսկ Ուլնիա անունը Զեյթունը ժառանգած է այդտեղ գտնված բյուզանդական համանուն բնակավայրեն։ Զեյթունի մեջ կորձած է լուսավորչական 4 եկեղեցի, մեգական եկեղեցի եւ վարժարան ունեցած են կաթոլիկ եւ փողոքական հայերը։ Գարնա եւ 2 վանք եւ 4 վարժարան, օրիորդաց դպրոց եւ նախագրթական։ Թուրքակետ Վարուժան Քեղամյանը Telegram-ի իր ալիքին մեջ գրած է. Ադրբեջանն ու Թուրքիան չեն թատրելու ոչ մեկ բան, բացի ուժ։ Այս երկիրները անգախ հայկական պետություն այս տարածքին մեջ են հանդուրժեր։ Ոչ մեկ խաղաղության օրագարկ չկա եւ չլար թշնամիի գոմե, սա ոչ թե օրագարկեն շեղում է, այլ իրենց օրագարկն է։ Խաղաղություն ունենալու համար պետք է պատերազմել եւ ուժով այն նվաճել։ Արցախեն յետք, ճիշտ այն մարդավարությունը, որ այսօր կգիրարվի Արցախը հայաթափելու համար, կգիրարվի նաեւ Սյունիքի եւ Քեղարքունիքի հանդեպ։ Կամ միայն մեկ ձեւ իրավիճակը շրջելու, հերացնել Թուրքամետ իշխանություններուն եւ ազգային ռեսուրսները համախմբելով անցնել հակաքրոհի։ Ախալկալակի մեջ անընդհատ մոլեկնած Ուշկին Քամին վնասած է բազմաթիվ շենք շինություններ ու դանիքներ։ Ախալկալակի քաղաքապետարանին մեջ հադուկ հանձնաժողովը ստեղծված է, որը կքնահատե վնասի չափը հետակային փոխհատուցում դրամատրելու նպատակով։ Այսօրվա թերությամբ հանձնաժողովը ավելի քան 60 թիմում ստացած է։ Քաղաքապետի դեղակալ Թեյմուրազի խոսքով ամեն օր թիմումներ կստանան։ Այսօրվա դվյալներով թիմումները ստացած են 20 քյուղե, Գաքյուղ, որտեղ վնասված է 8 շինություն, Գաքյուղ 1 շինություն եւ այսպես շարունակ։ Հանձնաժողովի անդամները դեղային ստուգումներ կատարած են։ Հադուկ հանձնաժողովը քննադատելու աշխատանքներ ավարտել է յետ կսկսի փոխհատուցման դրամատրելը։ Հայ կոմպոզիտորական արվեստի 13-րդ փառատոնը մարտի 23-ին մեկնարկած է պրեմիերաներով, այս մասին տեղեկացուցած է Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբը։ Այն հայաստանյան մշակութային կյանքի նշանակալի իրադարձություններն է եւ 2010 թվականին հիմնադրված ժամանակենի վեր անշեղորեն գեդեվի հայտասական եւ արտի կոմպոզիտորական թբրոցի ավանդույթները պահպանելու եւ ճանաչելու ընդլայման իրարակելությանը։
Հայ կոմպոզիտորական արվեստի պարադոնը գազմագերպված է Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբի կողմէ, Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի Նախարարության աջակցությամբ եւ Հայաստանի Կոմպոզիտորներու Միության հետ համագործակցաբար գսվի հաղորդակցության մեջ։ Այսօրվա համար նախատեսած էին կայսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Արևելյան ժողովրդական ստեղծագործություն։ Իմ հոգեկան մայրուք ուրեր պատվական, արժանանան կրկին իրար տեսության։ Դուր իմ ծնող հորշնությունը հայրական, եկեք ճամպուկ ծեք ես կնալու ես։ Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։